Ամրապնդել բանակ հասարակություն կապը, աջակցել երիտասարդներին եւ հայրենիքի սահմանը մեծ պատասխանատվությամբ հսկող սահմանապահներին, քաջ գիտակցելով երիտասարդների եւ հայրենիքի սահմանը օր ու գիշեր ամուր պահող զինվորների դերն ու նշանակությունը, Գագիկ Սարուկյանը մշտապես աջակցել եւ կյանքի է կոչել նրանց ուղված ցանկացած նախաձեռնություն։ Վաղ առավոտից Աբովյանի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցու բակը մարդաշատ էր։ Աբովյանի երիտասարդական ռեսուրս կենտրոնի երիտասարդները սրտատրոպ սպասում են սահմանապահ երիտասարդների հետ հանդիպմանը։ Ուսանողները եւ ընդհանրապես մենք բոլորը շատ են կարևորում բանակ հասարակություն կապը եւ այն գնահատում ենք ոչ միայն հարավարության վրա, այլ եւ ցանկանում ենք կողքից առաջին աչքով տեսնել, թե ինչպես է անցնում զինվորների օրը եւ նամանավանդ Ղարաբաղում հենց Կիզակետում այդ պատճառով բարձր են գնահատում այս նախաձեռնությունը եւ ցանկանում ենք, որ այն շարունակական լինի եւ անչափ շնորհակալ են Գագիկ Ծառուկյանից, ով եւս մեկ անգամ ապացուցեց, որ ուսանողների եւ զինվորների կողքինը։ Ընդհանրապես սպասում ենք մեր հայրենիքի սահմանների պաշտպանների հետ հանդիպմանը։ Իմ կարծիքով նման օրինակ նախաձեռնությունները պետք է շատ լինեն, քանի որ երիտասարդները այդպիսով ծանոթանում են մանավանդ աղջիկները, այդպիսով ծանոթանում են զինվորների առօրյային։ Մեկ օր առաջնագծում սահմանապահների հետ անցկացնելու եւ Արցախ մեկնելու համար Աբովյանի երիտասարդական ռեսուրս կենտրոնի երիտասարդները դիմել են Գագիկ Սարուկյան բարեգործական հիմնադրամին եւ դրական պատասխան ստացել։ Հիմնադրամը երիտասարդներին տրամադրել է հարմարավետ միկրոավտոբուս եւ հոգացել բոլոր ծախսերը։ Բացի այդ, զինվորներին դատարկաձեռն չայցելելու համար Գագիկ Սարուկյանի հանձնարարությամբ հիմնադրամը երիտասարդներին տրամադրել էր քաղցրավենիքով ու առաջին անհրաժեշտության պարագաներով հագեցած ծառոցներ։ Երիտասարդների միջազգային օրվան ընթարաճ առաջնագից մեկնող Աբովյանի երիտասարդական ռեսուրս կենտրոնի երիտասարդները բարձր տրամադրություն ունեն եւ սահմանապահների հետ մեկ րոպե շուտ հանդիպելու մեծ սպասումով էին լցված։ Տասմելես լեռներին ունես հազարշեն, արդիների բույնես չկնագետաշեն։ Հայկական երկրորդ հանրապետությունում Արցախում երիտասարդների առաջին կանգառն ու առաջին հանդիպումը զորամասերից մեկի զինծառայողների հետ էր։ Երիտասարդները առաջին հերթին ծառոցները տեղափոխեցին առաջնագից մեկնող զինվորական ավտոբուս, որից հետո զինվորներին փոխանցեցին Գագիկ Ծառուկյանի ջերմ ողջույնները ու անմիջական շփվեցին նրանց հետ։ Ամեն տարի օգոստոսի 12-ին նշվում է երիտասարդների միջազգային օրը։ Մենք որոշեցինք այս տարի անցկացնել ձեր հետ ձեր կողքին, բարձանանք ձեր հետ դիրքեր եւ մեկ օր սահմանին խորագրով անցկացնենք ձեզ հետ։ Երիտասարդների միջազգային օրվա կապակցությամբ նաև մեզ աջակցություն են ցուցաբերել պարոն Գագիկ Ծառուկյանը։ Միշտ երիտասարդներով հպարտ ենք ձեզանով, դուք որ անառիկ եք պահում մեր սահմանները։ Մի քիչ կուզեմ իրա հետ շփվենք, մի քիչ դուք ձեր առօրյայից պատմեք, ինչով եք զբաղվում, ինչքան ժամանակա ծառայում եք։ Ես Ալենից եմ, մի տարվա ծառայող եմ, պայմանագրով ծառայող եմ, էլի ես եմ ծրագրով ծառայող եմ 3 տարով։ Ամեն ամիս գնում եմ օդպես գալիս եմ շապատով, հետո մենք մի շապատ մնում ենք ստեղ, հետո 10-որով հելնում ենք դիրքեր, իջնում ենք, միանգամից էլի գնում ենք օդպես մի շապատով։ Թե երիտասարդները, թե զինծառայողները կարևոր են համարում բանակ հասարակություն կապը։ Զինծառայողների խոսքով այսպիսի հանդիպումները էլ ավելի են ոգևորում իրենց, որի շնորհիվ ավելի ամուր են կանգնում սահմանին։ Ես շատ ուրախ եմ, որ հայազգը միշտ մեր հետ է լինում, իրանց տեսնելով մենք ուրախություն ենք ապրում, մի քիչ ուրախանալով ենք էլ արդեն դիրքերը պահում, համ ծառայությունն է թեթևանում, համ քաղաքացիական մարտենալից մի քիչ ոգևորվում ենք, որ ավելի լավ կարող դիրքերը պահենք, որ գայս են ավելի ենք մոտիվացում, ավելի լավ ենք դիրքերը կարող պահենք, էլի լավ ենք պահում, բայց կոպիտ ասած զգում ենք էլի, որ մեջներից հետևը մարդ կանգնած։ Մենք էլ դիրքերը պահելով բոլորին վստահեցնում ենք, որ դիրքերը ամուր են, եւ մեր մայրերը, քույրերը բոլորը թող հանգիստ լինեն, հանգիստ կնեն։ Երիտասարդները այցելեցին առաջնագից, ճաշեցին սահմանապահ երիտասարդների հետ եւ ծանոթացան նրանց առօրյային։ Մեկ օր առաջնագծում հայրենիքի սահմանը պաշտպանողների հետ անցկացնելուց հետո նրանք նաեւ կիսվեցին իրենց տպավորություններով։ Եղանք Արցախի զորամասերից մեկում, եղանք նաեւ առաջնագծում, ինձ թվում է յուրաքանչյուրս մի ծանոթ կամ ընկեր ունենք, ովքեր ծառայում են, ու բոլորիս հետաքրքիր է, թե ինչպես է անցնում նրանց առօրյան։ Մեզ ուրախացրեց այն փաստը, որ բոլոր զինվորները ոգևորված էին ու նրանց դեմքին տխրության կամ անհանգստության նշուլ չկար, բոլորն էլ խրոխտ եկել էին ծառայության ու գիտեին, թե ինչի համար են եկել բանակ։ Շատ տպավորված եմ, քանի որ առաջին անգամ էի առաջնագծում, էմոցիաներն ու զգացողությունները շատ մեծ էին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր կազմակերպիչներին, հատկապես պարոն Գագիկ Ծառուկյանին նման հնարավորություն մեզ ընձեռելու համար։ Ես ինքս էլ ծառայել եմ զինված ուժերում,
զինվորի համար հաճելի է, որ կան քաղաքից մարդիկ, դրսից, որ հետաքրքրվում են թիկունքում, կան պաշտպաններ, զինվորի համար ցանկալի է դրսից շփվելը, դրսի հետ, դրսի կյանքի հետ շփվելը, առօրյան իմանալը։ Այսօր եղանք Արցախում զորամասերից մեկում, մեր համար հաճելի է շատ շփվել առաջնագծում ծառայող զինվորների հետ, հետաքրքիր առօրյա ունեն։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Գագիկ Ծառոկյանին, որ մեզ այսպիսի հնարավորություն ընձեռնեց ծանոթանալ Արցախին, մեր սահմաններին։ Առաջին անգամը չէ, որ պարոն Ծառոկյանը աջակցում է երիտասարդներին եւ նոմանատիպ այցեր է կազմակերպում։ Սա իր հերթական գործունեություններից մեկն է եւ վստահ եմ, որ այն շարունակական կլինի։ Ճանաչողական երկորյա այցի շրջանակում Աբովյանի երիտասարդական ռեսուրս կենտրոնի երիտասարդները այցելեցին նաև Ստեփանակերտ, շրջեցին հայկական երկրորդ հանրապետության մայրաքաղաքում, որից հետո եղան նաև Արցախի տեսարժան վայրերում։ Շատ հրաշալի օր մենք ունեցանք, տպավորությունները շատ մեծ էր, անգամ երիտասարդների մոտ, երիտասարդներից շատերը առաջին անգամ էին այցելում Ստեփանակերտ, հա, նման ճանաչողական այցերը ինձ թվում է, որ շատ մեծ նշանակություն ունեն երիտասարդների համար, ինձ թվում է, որ այսպիսի մեծ շոշափելի ուշադրությունը պարոն Ծառոկյանի կողմից զինվորներին դա շատ մեծ ու եւ գովելի քայլ է, այս քայլով եւս մեկ անգամ պարոն Ծառոկյանն ապացուցեց, որ կանգնած է մեր սահմանապահների կողքին եւ մեր երիտասարդների կողքին, հա, նման նախաձեռնությունները շարունակական բնույթ են կրելու։ Գագիկ Ծառոկյանի երիտասարդներին ուղղված հերթական աջակցության նպատակը բանակ-հասարակություն կապի ամրապնդումն ու հայրենիքի սահմանը օր ու գիշեր մեծ պատասխանատվությամբ հսկող ու պաշտպանող զինվորներին ևս մեկ անգամ ուշադրության արժանացնելն է։ Արթուր Հակոբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։